Մայիսի 18-ը թանգարանների միջազգային օրն է։ Վաղը ինչպես բոլոր մյուս թանգարաններում, այնպես էլ Միկոյան եղբայրների թանգարանում դռները բաց կլինեն բոլոր այցելուների համար։ Առավոտյան ժամը 9-ից արդեն թանգարանը պատրաստ կլինի ընդունելու բոլոր այցելուներին։ Ինչպես ամբողջ Եվրոպայում, այնպես էլ Հայաստանում տարին մեկ անգամ այդ օրը թանգարաններն այցելուների համար բաց են լինում մինչև կեսգիշեր։ Մուտքն անվճար է լինում նաև մայիսի 19-ի երեկոյան ժամը 18-ից մինչև կեսգիշեր։ Թանգարանային գիշեր նախաձեռնությանը մեր երկիրը միացել է 2005 թվականին։ Նպատակը մշակույթի այդ օջախներում ամփոփված հավաքածուների բացառիկ արժեքները հանրությանը նորովի ներկայացնելն է, մասնավորապես երիտասարդության համար մշակութային ժառանգության շերտերը բացահայտելը։ Միկոյան եղբայրների թանգարանում այցելուների մեծ մասը հենց երիտասարդներն ու դպրոցահասակներն են։ Թեև այս տարի այդ օրը Միկոյան եղբայրների թանգարանում նախորդ տարիների նման որևէ հատուկ միջոցառում չի նախատեսվում, սակայն թանգարանի տնօրեն Հայկան Ուշաղբալյանը նախապես արդեն գիտի վաղվա իր այցելուներին։ Դրանք հիմնականում Ալավերդու մի քանի դպրոցի աշակերտներն են լինելու։ Ասում է, որ այդ օրը այցելուների թվի փոփոխություն առանձնապես չի նկատվում։ Դե անվճար թանգարանի համար դա ինձ թվում է հիմնականում դա վճարովի թանգարաններին կվերաբերվի, հատկապես քաղաքներում երուզեր ավելի շատ կլինի գիշերային ժամերին, ժամանակ տոմսերի արժեքի բարձր արժեքով թանգարաններ կլինեն, բայց մեզ համար ասեմ, ոչ թե մեր ժողովուրդը խուսափ, մեծամասնությունը 90%-ը տեսել են թանգարան։ Հիմնականում մեր քաղաքի բնակչությունը, մեր շրջանի գալիս են ժամանակ, երբ մեկը հյուրեր ունենում է թանգարանում, հատկապես ամառվա ընթացքում այցելուներ թանգարանում, բայց 80-90%-ը թանգարանը տեսել են։ Հայկան Ուշաղբալյանն ասում է, որ օրական միջինը 40 այցելու է ունենում, սակայն լինում են նաև դեպքեր, երբ օրեր շարունակ ոչ ոք թանգարան չի գալիս։ Այցելուների թվի աճ նկատվում է հիմնականում գարնան ամիսներին, երբ հանրապետության տարբեր մարզերից դպրոցականների խմբեր են գալիս։ Քաղաք երեխեք կան, որ նախապես հեռուստատեսությամբ տեսել, կարդացել, արդեն նախապես որ գիտելիքներ ունենում են, մեծ սիրով լսում են նաև, ընկալում են Անաստաս Միկոյանի գործունեության մասին։ Ու արդեն որ ներս են գալիս, ասում են, ով ուզում ութաչու դառնով ուզում, ավիացիա երեխեքը շատ սիրում են ինքնաթիռների մասին իմանալ, տակտիկական տվյալները, որ ինքնաթիռը ինչ պատերազմներին մասնակցել է եւ այլը, կա սեր հետաքրություն։ Ասում է, որ ինքն էլ ավելի մեծ սիրով է ներկայացնում Միկոյան եղբայրների գործունեության պատմությունը, երբ նկատում է, որ այցելուները նախապես տեղեկացված են եւ հետաքրքրություն են ցուցաբերում։ Մայիսի 18-ին Հայկան Ուշաղբալյանը ավելի մեծ ոգևորությամբ է սպասում այդպիսի այցելուների։ Ասում է, որ թանգարանների օրը, որպես տոն իր համար անցյալում է մնացել, այժմ այդ օրն իր համար առանձնապես տոնական չէ։ Մամաս կենդանության օրոք, ես միշտ այդ օրը յուրահատուկ եմ զգացել, բայց ես ինձ համար տոն չեմ համարում, որովհետև իր ստեղծած ուսել, ինչ-որ մի տխրություն կա այդ օր ինձ համար, բայց իհարկե դա ինձ չի խանգարում, որ ես կարողանամ մարդկանց, իսկ մամայիս կենդանության օրոք լրիվ ուրիշ է ինձ համար, իրոք, ես ոչ թե դա իմ տոնն էի համարում, այլ հպարտության, որ մամա ստեղծել է, առավոտեց թե կուս արթնանում է, որ մամ քո ստեղծած թանգանի տոնն է, բայց հիմա չէ։ Միկոյան եղբայրների թանգարանի տնօրենն այնուամենայնիվ ցանկացավ շնորհավորել թանգարանների բոլոր մյուս աշխատողներին մասնագիտական տոնի արդիվ։ Շնորհավորում եմ մեր հանրապետությունում գտնվող բոլոր թանգարաններում աշխատող աշխատակիցներին, նախ ընտանեկան երջանկություն, առողջություն ու հետո արդեն ամեն ինչ աշխատանքից ստացվում է, կարևորը որ մարդիկ ուրախ ու ընտանիքից որ դուրս գան բարձր տրամադրությամբ։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։